Բարև, թատրոնի միջազգային օրվան ընթառաջ հրավիրում եմ Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոն հարևանակցում է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտին։ Մեզ այնտեղ սպասում է թատրոնի գեղարվեստական ղեկավար, դերասանուհի, բեմադրիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանը ի վերջո կանանց միամսյակն է։ Մանեկենով եմ խաղում, գնամ փոքրիկ իմ տեսարանը անցնեմ ու գնամ, հա՞։ Բարձրացեք բեմ, մենք կսպասենք։ Հիմա Նարինե Գրիգորյանը փորձի է, նրա փորձի վարկյաններ են, նա ետնաբեմում է, քիչ հետո կլինի բեմում, փորձի վարկյանները անցնեն, մենք շարունակենք բերսրից։ Ինչ էի կարծում, պետք է ուրախությունից պարտ էի։ Մլես հետ ինչ-որ բան է կատարվում։ Ոչ, ինձ ոչ ինչ չի կատարվում։ Լսա, փողը բերել ես։ Ինչ փող։ Ինչպես թե ինչ փող։ Ինչ որ շատ հավանական է, ես քեզ ոչ ինչ չեմ կարող օգնել, բայց դու ներշնչիր, քեզ ոչ չեն ներկայացնում, ամեն ինչ լավ կլինի, դե լավ ինքսիք, սուս փուսիք, մի մտածիր, սիրելիս։ Չափ սիրում եմ այս անկյունը հատկապես, սիրում էի եւ հիմա էլ շատ ավելի սիրեցի եւ նա քաղաքացի է դաստիարակում, այսօր մեծ առաքելություն ունեք նոր մտածողությամբ նույն քաղաքացին դաստիարակելու։ Հա, գիտես նույնիսկ այն ժամանակ կներես, որ գիտես եմ ասում, մենք մտերիմ ենք։ Նույնիսկ այն ժամանակ, երբ ես դեռ նոր էի եկել թատրոն եւ անընդհատ այդ քաղաքացի լինելու իմ մեջ էլ ցենց ձգտում կար դեպի եվրոպական թատրոն, ռուսական թատրոն եւ այլն, ուզում եմ ասել, ինչպես է, մենք նույնիսկ դաստիարակությունը, չէ՞, ընտանիքում ստանում ենք, հետո ենք հասկանում դրա թանկ լինելը։ Հա, հիմա տարիներ անց եմ ավելի հասկանում եւ նաեւ հասկանում եմ, որ միևնույն է, հիմա իմ երեխայի դաստիարակման մեջ հասկանում եմ, որ միևնույն է, ցիլերը պետք է գցել, հետո միևնույն է, մի պահ ինքը կհասկանա ու կգնահատի, բայց հիմա այն ժամանակ, որ Սոս Սարգսյանը մեզ անպայման թե հայրենիքի մասին, թե քաղաքացի լինելու դիրքորոշում ունենալու մասին անընդհատ դասեր էր տալիս, ես հիմա եմ այդ ամենը չհասկանում։ Թատրոնը շատ լուրջ մարտահրավերներ է այսօր հաղթահարում, սկսած պայքարից մի քանի ամիս առաջ, նաև այսօր օպտիմալացման պայքարը մի կողմ թողնելով, մեր մշակութային վեկտոր ուղղվածությունը առասարակ այսօր ի՞նչ է մեզ հուշում, տեսլականը ո՞րն է։ Ես շատ մտահոգված եմ իրականում, որովհետև եթե պետությունը չհասկանա, որ մշակույթը մեր խոսքն է, հենց մեր ընդհանուր դեպի դուրս մեր պատուհանն է եւ մենք այդպես ենք ներկայանում, դրանով ենք ներկայանում, շատ ցավալի կլինի։ Եվ նույնիսկ այս օպտիմալացման հարցը, անգամ որ այդ միտքը ցակել է, դա արդեն մի քիչ նախազգուշացում է եւ իսկապես կուզեի Չերչիլի պատմությունը կրկին պատմել, երբ պատերազմի ժամանակ ստանում է, թե ինչ ծախսերը, եւ ասում է, իսկ ուր է մշակույթը, ասում են պատերազմը, ասում է, այդ դեպքում ինչի համար ենք պատերազմում, եթե մենք մշակույթը չենք գնահատում, մենք կկորցնենք, հետո ամեն ինչը ինքնությունը կկորցնենք։ Սոս Սարգսյանը ասում, բանակի պես դինել է պետք մշակույթը։ Հա, դրա համար նույնիսկ ես ասում եմ, թատրոնը, որ հանդիսատեսն է որոշում փակվի թե չէ, կան թատրոններ, որոնք այո պետք է փակվեն, եւ այնտեղ հանդիսատեսի քանակն է քիչ, կամ նույնիսկ չկա, գուցե հազիվի ադմինիստրատորը բերում, այ փորձագետները դա պիտի հսկեն ու տեսնեն, իսկ եթե մի թատրոն, որտեղ նույնիսկ մենք ինքնստինքյան տոմսերը վաճառվում են, համարը ադմինիստրատորը չի աշխատում, այլ ինքնստինքյան ուղակի դրամարկղից վաճառվում է, այ դա չի լինում,
թատրոն, այո, այն էլ թատրոն, որի շենքը հիմա հենց գից կառուցվում է մեր շենքը, այսինքն այս պահին այդպիսի հարց բարձրացնելը, ես իդեպ ոչ միայն մեր թատրոնի հարցն եմ ուզում լուծել, ես բացարձակ անհանգստանում եմ մշակույթի համար, ես հուսով եմ, որ իսկապես հիմա իսկապես երիտասարդներ են նստած և մենք էլ ենք հիմա երիտասարդներ, որոնք ղեկավարում ենք թատրոնը և իհարկե մենք կարող ենք ինչ-որ մի բան սխալ անել և իրավունք ունեն մեզ նկատողություն անելու և մենք հասկանանք, որ այդ սխալը չգործենք, ուզում եմ ասել, ճանապարհի մեջ սխալվելու իրավունք բոլորը ունեն, բայց սխալը մինչև վերջ տանելու իրավունք չունենք։ Հենց դա է խնդիրը, որ ես ուզում եմ զգոնանանք բոլորս, և մենք որպես երիտասարդ ղեկավարներ այս թատրոնի և մեր երկրի երիտասարդ ղեկավարներ։ Միասին ենք պաշտոնավարում համազգային թատրոնում, համերաշխենք, որովհետև նույն կթով ենք շնչում, որովհետև երկուսիս նպատակներն էլ ազնիվ են, երկուսիս նպատակներն էլ ճշմարիտ են և միտված են թատրոնը վերելք հանելու գործին։ Թատրոնը ընդհանրապես միշտ իր ժամանակի մեջ է և շատ կարևոր է զգալ ժամանակի զարկերակը։ Նարինեն այդ տեսակետից կարծում ունի հոյակապ հատկություն։ Ազվագյուտ հայ ռեժիսորներից է, որը բեմադրում է հայ դրամատուրգներին, կարողանում է դրամատուրգ, բանաստեղծ, գրող, կարողանում է զգալ այդ զարկերակը։ Եվ իհարկե, շարունակելով լավագույն ավանդույթները, որոնցով հիմնադրվել է այս թատրոնը, նա բացում է այս թատրոնի նոր էջը։ Թատրոնը երբեք չկարող ապրել անցյալով, նա միայն կարող է ապրել ներկայով և դեպի առաջ նայելով։ Կարծում եմ դա անում է Նարինե Գրիգորյանը, չդավաճանելով այն սկզբունքներին, որոնք դրված են այս թատրոնը ստեղծելու ժամանակ, նա հաստատ բերում է նոր գեղագիտություն, նոր մոտեցումներ և նոր թատերական ֆորմատ։ Շատ լավ է, որ նշեցիք, թե այդ թատրոնի միջազգային օրը ինչպիսի կոնտեքստով է ընդհանրապես ձևակերպված։ Ժողովրդների մերձում իրար հասկանալու հատկություն։ Եվ ի թատրոնը լավագույն ձևն է արվեստի, որտեղ թատրոնը ընդհանրապես հիմնված երկխոսության վրա, որտեղ մեր ներկայացումը կարող է հաջողված համարվել միայն այն ժամանակ, երբ նա արձագանք է գտնում հանդիսատեսի մոտ և հանդիսատեսի ևս դառնում է այդ ներկայացումը ստեղծողներից մեկը։ Այնպես որ թատրոնը միշտ կլինի, քանի նա կկրի այդ ֆունկցիան, հենց որ նա կհրաժարվի այդ ամենակարևոր իր հատկությունից, նա կդադարի գոյությունը ունենալ, ինչքան էլ գեղեցիկ չձևակերպվի ամբողջ անտուրաժը։ Ինչ եք հասցրել այս ամիսների ընթացքում։ Վերանորոգված է, ինչպես տեսնում եք, և բեմում կուլիսներ են փոխվել, և գորգերն են փոխվել դահլիճում, լույսերն են թարմացվել, Մոսկվայի հայերն են հովանավորել, այսինքն իրականում հովանավորությունների միջոցով, որոնք ապացուցեցին, որ մեր կողքին են, մենք այս բոլոր թարմությունները կարողացանք անել արտաքին տեսակետից։ Ներքին ես հասկանում եմ, որ մենք, քանի որ Վիգեն Չալդրանյանի օրոք շատ քիչ ներկայացում ենք, ընդամենը երկու ներկայացում ենք արել, իսկ գիտեք, այսօրվա պետք է հաշվի առնել, թե որքան բնակչություն կա երկրում և այդ բնակչության քանի տոկոսն է գալիս թատրոն։ Ցավոք սրտի, մեզ մոտ քիչ է և բնակչությունը և այդ օկոսային հարաբերությունը, որ գալիս է թատրոն, դա նշանակում է, որ պիտի անընդհատ թարմ ներկայացումներ լինեն։ Եվ իմ գլխավոր քաղաքականությունը, որպես գեղարվեստական ղեկավարի, առաջին հերթին թարմացնել խաղացանկը, այսինքն հնարավորինս արագ ստեղծել նոր ներկայացումներ։ Իսկապես ես մտածում եմ, որ տարին 5 ներկայացում, այս տարի մենք իհարկե 7 ներկայացում ենք պլանավորել, եթե ոչ ավելին, որովհետև հենց այս տարածքում 2 ներկայացում ունեմ նախատեսած և արդեն աշխատանքները տարվում են և կլինի այստեղ նաև սրճարան թատրոն, որովհետև 21-րդ դարի թատրոնը կապված չէ բեմի հետ միայն, դա կարող է լինել և սրճարան, դա կարող է լինել և համերգային տարածք, և ունենք այդ դերասանուհիները, որոնք հրաշալի երգում են և ջազ և այլն, այնպես որ հնարավորությունները շատ են, դերասանները շատ աղանդակ են, նորությունները ևս։ Նորությունները ևս հաղթանակ։ Թանակի գենեզիս, որտեղ հիմքում իհարկե պատերազմական հիշողություններն են, 3 Խնդիրն այն էր, որ քանի որ խոսքը գնում է հաղթանակի գենեզիս ներկայացման մասին, որ այդ ներկայացումը ուզում էի, որ մենք պատմեինք մեր հուշերը,
բայց ոչ թե պատմեինք որպես վերհիշելով պատերազմը կամ այդ ցաներ տարիները, այլ թե ինչպես ենք հաղթահարել մենք այդ ամեն ինչը, ինչպես ենք հաղթել եւ գենեզիս, այսինքն ծագումը, ինչպես է ծագել հաղթանակը։ Ի վերջո այդ փոքր հաղթանակներից, որ կարողացավ մի օր Վարշավը փայտ բերել, որ Վարարյանը վարի, ինչպես ես սпасեցի ու հայրիկը գերությունից եկավ, ինչպես կարաբինից կարողացավ կրակել Արմանը, այսինքն ես մեմ ասում եմ այս փոքր հաղթանակներից ջուր կրելը, հիշում է Ստեփանակերտը եւ այլն։ Մոռանալ չի լինի։ Այդ բոլոր, բայց մենք այդ ժամանակ չենք լացում, մենք ուրախ ենք ու մենք որ պատմում ենք հանդիսատես ասում մենք փշակաղում ենք ու ծիծաղում ենք անընդհատ, բայց նամակյանված ենք ծիծաղում, որ ոնց մենք այս ամենը հաղթահարել ենք ու բացարձակ նպատակը վերհիշել է եւ հուզիչ պատմությունը չէ, այլ հենց այն է, որ մենք այդ ամենը հաղթահարել ենք եւ հենց տեղ է ցակել հաղթանակը, որովհետեւ ես իրականում ուզում եմ, որ մենք պատմենք այլևս մեր հերոսը, հայ հերոսը գրականության մեջ, թատրոնում լինի հաղթանակող հերոսը, որովհետեւ եթե այժմ մենք որ պատմության մեջ հաղթել ենք, չօգտվենք այս հաղթանակից ու չդառնա չմտնի մեր գենի մեջ, դա մեր այսօրվա երեխան չհասկանա, որ ինքը հաղթանակած է եւ այդ գենը տանելով տանի առաջ, մենք նորից կմտնենք մեր հին պատմության գիրկը, որովհետեւ ներկայացման մեջ մի տեսարան կա, որ ինձ համար սկզբունքորեն շատ կարեւոր է, որ իսկապես դա Վարշավի պատմությունը, դա սա վավերագրական թատրոնն է, այսինքն Վարշավը Երևանում, Արմանը Շամշադինում, Սահմանամերձ գոտի եւ ես Արցախ կապը։ Սա նորարարություններից է վավերագրական թատրոնը։ Հենց մեր պատմություններն ենք պատմում եւ Վարշավը այնտեղ մի պահ կա, որ ասում է, որ հայ ժողովրդի պատմության դասն է եւ ուսուցչուհին պատմում է, որ հերթական անգամ Հայաստանը բաժանվեց Սեփյան Պարսկաստանի եւ Օսմանյան կայսրության միջեւ, դա երրորդ անգամ է, իհարկե կարճորոքտ է եւ այլն, եւ ասում է, Վարշավ, դասը չես կարդացել, ասում է, չէ, կարդացել եմ, բայց չեմ սովորել, ասում է, ինչու, ասում է, երբ հասնենք այն դասին, որովհետեւ ասում է, հոգնել եմ ամեն անգամ, կամ Հայաստանը կիսվեց, Հայաստանը մոգուլ թաթարները անցան, թուրքսելյուկները անցան, երբ հասնենք այն դասին, որ Հայաստանը հաղթում է, այդ ժամանակ կսովորեմ դասը։ Եվ իրականում հաղթանակի գենեզիս ներկայացումը մի ամբողջ դաս է այսօրվա սերունդին, հաղթանակի դաս։ Գնալու եք Արցախ ներկայացում։ Արցախ, ահա, որովհետև նախ պրեմիերայի օրը Շուշիի հենց նարեկացի կենտրոնը եկել էին։ Հենց գիտեք, իսկապես խնդիր են, որովհետև հենց ներկայացման պրեմիերայի համար իրենք եկել էին, մի 6 ժամ ճանապարհ եկել են նայել ու 6 ժամ անմիջապես ներկայացումից հետո հետ գնացել։ Եվ դրա համար էլ հաղթել ենք։ Հա, հենց դա է։ Հասկանում եք, եթե մշակույթի համար մարդը, հայը պատրաստ է դա անել, ուրեմն մենք էլ խնդիր չունենք եւ ես անչափ ուրախ եմ։ Անչափ ուրախ եմ, գիտեք, այսքան խնդիրներ կար, չէ՞։ Դուք եթե տեսնեիք հանդիսատեսի ինչպիսի բանակ կար մեր թիկունքում, կային հուզված մարդիկ, իսկ ես հուզված չէի, ես այնքան վստահ էի, որ եթե մի բան անեն թատրոնին, կհանդիսատես, ու ես շատ ուրախ էի, որ առիթ եղավ ճանաչելու մեր հանդիսատեսին, որ մեր հանդիսատեսը հաստեց, որ մենք պետք ենք, եւ գիտեք, իսկ ինչ է պետք ավելին թատրոնին։ Աշխարհը գտնվում է մրցակցության մեջ, եւ պետությունները եւ ժողովուրդները մրցակցության մեջ շահում է, ոչ թե նա ով ունի շատ նավթ կամ շատ զենք, նշանակում է նա, ում հանրություն, ում ժողովուրդը ունի որակ, որակը տալիս է մշակույթ։ Եթե մենք ուզում ենք ունենալ որակյալ հասարակություն եւ լինել առաջադեմ երկիր, առանց մշակույթի մենք դրան հասնել չենք կարող։ Ես շնորհակալ եմ յուրաքանչյուր հայից, որ իր մեջ մշակույթ է գրում, որ իսկապես այդքան կարևորում է, սկսած այ ասում եմ մեր Շուշիի նարեկացի կենտրոնը, որ պարզապես իրենք մի երթուղային տաքսի, իրենց մեքենա եկան, մեքենայով մեծ եկան, նայեցին խմբով ու գնացին, այդ դա զողողություն է մշակույթի համար, եւ արդեն հրավիրել են մայիսի 9-ին, բայց մենք նաեւ մշակույթի նախարարի հետ արդեն պայմանավորվածություն ունենք մայիսին Արցախում գալ հյուրախաղերի, այնպես որ Արցախը մեր հոգին է, մեր սիրտը, եւ առանց Արցախ այդ ուղակի եւ ներկայացումն էլ այդ մասին, որովհետեւ նույնիսկ այդ միտքը նույնիսկ չի կարելի թույլ տալ, որ Արցախը բեռ է, որ Արցախը, ես ուղակի ես ապշում եմ, որ թույլ ենք տալիս այդ նախադասությունները նույնիսկ արտահայտվեն, նույնիսկ ծագի այստեղ։ Ես Արցախն ու Հայաստանը չեմ առանձնացնում, Հայաստանի շատ մարզերում լինելով պիտի ասեմ, որ Արցախի հանդիսատեսը, Ստեփանակերտի մասնավորապես հանդիսատեսը շատ բարձրաճաշակ եւ խելացի հանդիսատես է,
շատ նյուանսներ է ընկալում եւ դա շատ շատերին տրված չէ։ Արցախը մեր խիղճն է։ Արցախը մեր չամոքված վերքն է, որը մենք պետք է ամոքենք։ Մեր հյուրախաղերով մենք մեր կողմից այդքանը կարող ենք անել։ Աստվածչանի վատանավիճակը մենք Արցախի կողքին ենք միշտ։ Մենք չենք առանձնացնում եւ այս թյուրիմացությունները, որ եղան այս ընթացքում, ինչ որ խոսակցություններ, ինտերվյուներ, հայտարարություններ, ես պարտավորում եմ ասել, որ չի կարելի այդ տեսակ բաներ անել։ Ինչ վերաբերվում է Արցախին, Արցախը Հայաստան է միանշանակ։ Սա նշանակում է Արցախը հայկական մշակույթ կրողն է։ Սա նշանակում է յուրաքանչյուր արցախցի իրավունք ունի իր թատերական արվեստի արևի կտորը ստանալու, անկախ նրանից որտեղ են ապրում, նույնիսկ նույնիսկ մի քիչ ավելի։ Ես շատ ուրախ եմ, որ և մեր թատրոնը, և համազգային թատրոնը հաճախակի լինում են Արցախում և խաղում են ոչ միայն բնակիչների համար, այլ նաև զորամասերում, զինվորների համար։ Թատրոնը սահման չունի, առավել ևս սեփական երկրում։ Որքան ավելի են վստահում, այնքան պատասխանատվությունն է մեծանում, և այնքան ամեն օր հանկարծ կանգ չառնելու վախը կա, և ասում եմ, օրինակ, որ ասացի առաջին մրցանակը, ասացին, հա, դա էլ քեզ չհարցնենք, բայց իրականում այդպես չի, իրականում փայլուն մրցակցություն կար այնտեղ, իսկապես շատ լավ ներկայացումներ կային, և ես միևնույնը հասկանում եմ, որ անգամ հենց մի պահի բավարարվեմ, հենց մի պահի մտածեմ, որ ես ձեռք եմ բերել ինչ-որ բան կամ ինձ վստահում են, գիտեմ, որ կկորցնեմ, դրա համար անընդհատ փորձում եմ ինձ զգոն պահել և միշտ փորձել նորից կորցնել։ Իսկապես, օրինակ, որ մեկնում ենք, փաստորեն մի օր մեկնել ենք, մի օր խաղացել ու հետ եկել։ Եվ շատ հոգնեցուցիչ էր, բայց միևնույնն է այդ թարմությունը, որ ես ստացա այդ մի օրվա մեջ, հասցնելով տեսնել 3 ներկայացում, նոր բացված ֆիլիալ Ալեքսանդրիսկի թատրի եւ այլն, ուզում եմ ասեմ, հանկարծ միևնույնն է աշխարհը բացվում է ու դու տեսնես, որ դու մի կետ քիչ էր մնում հետ կանգնած լինեիր։ Իսկապես անընդհատ 21-րդ դարը առաջ է գնում եւ անընդհատ մի ռոպե հետ ուշացած լինելու վախը միշտ կա։ Ինքը ինձ համար մի դիրքում է, որը ես մինչև վերջ չեմ կարողանում բացահայտել։ Գիտեք, մարդիկ կան, որ շատ պարզ է, շատ հեշտ է իրանց հետ, որովհետև շատ պարզ են իրանք, ինչ ասում են, այդ մտածում են։ Օրինակ ես կարծում եմ, ես էլ եմ այդպես, ասածս մտածում, մտածածս ասում եմ, արածս ասածս անում եմ, այնպես չի, ենթատեքստեր, բաներ, բարդություններ չունեմ այդ առումով, բացահայտված եմ։ Նարինեն ինձ համար չբացահայտված է, և սա խոսում է իր բարձր տաղանդավոր լինելու, շատ-շատ տաղանդավոր լինելու մասին։ Նարինե Գրիգորյանն իմ ուսանողուհին չի, բայց մեծագույն հաճույքով ասում եմ, որ իմ աշակերտն է, ինքն էլ կարծում եմ ոչ պակաս հաճույքով ասում եմ, որ ես իր ուսուցիչն եմ, անչափ ուրախ եմ, որ ծանոթ եմ իր հետ, անչափ ուրախ եմ, որ կարողացել եմ հնարավորություն ունեցել աշխատել իր հետ, անչափ ուրախ եմ, որ իր բեմադրությունները գնում են մեր թատրոնում, անչափ ուրախ եմ, որ ընդհանրապես այս տեսակ երևույթ կա Հայաստանի թատերական աշխարհում, որը կոչվում է Նարինե Գրիգորյան։ Նարինե Գրիգորյանն մի մոլորակ է թատերական, որը ոչ մի վարկյան կանգ չի առնում և ամեն անգամ նոր գույներով է բացվում։ Հատակ չունի, խորությունը անհասանելի չափ է, և կարծում եմ մեջ երջանկությունն է, որ մենք իր ժամանակակից ենք։ Մենք շատ դժվարությամբ ենք հիմնականում խոստովանում, որ մեր կողքին ապրում են մեծություններն, դա գրականության աշխարհում, թատերարվեստի, երաժշտության։ Թումանյանը ժամանակին ասում էր, Երևանից Երևան ամենակարճ ճանապարհ անցնում է Մոսկվայով։ Մենք շատ ենք սիրում, որ սկզբից ուրիշ է գնահատի նոր մենք։ Այս պարագայում էլ կա այդ գնահատականը։ Հայաստանի Հանրապետության ամենաճանաչված դերասանուհին այսօր աշխարհում և շատ ճանաչված ռեժիսոր։ Դերերի պարագայում կա նման բան, որ
որքան էլ վարպետորեն խաղալ, խաղալ ու հանկարծ զգալ դատարկություն, այսօր դերը լավ չխաղացի կամ գուցե։ Դա ես ամիսը մեկ անգամ լինում է, որ այնքան ծանր եմ տանում, ամբողջ գիշեր չեմ կարողանում քնել եւ չեմ հասկանում ինչու այդպես տեղի ունեցավ, անհանգստանում եմ ասում։ Չէ, չեմ կարողանում։ Ես մտածում եմ, որ տարիների ընթացքում, որովհետեւ միևնույն է թատրոնը այսօր ու հիմա է եւ ամեն օր նույն այսօրը չէ եւ կարող է չստացվել այսօրվա օրը, այսինքն չստացվել ըստ իմ ներքին զգացողության։ Գուցե հանդիսատեսը սիրի, բայց ես չբավարարված լինեմ եւ մտածում եմ, որ միևնույն է դա հասկանալով ես կսկսեմ ներել ինձ այդ օրվա համար, բայց միևնույն է էլի անհանգստություն ծամփոս գիշեր չեմ քնում, ասում եմ ոնց ես այս պահը չկարողացա, ինչու հոգիս այդ պահին չմիացավ, չգիտեմ, միևնույն է ինձ չեմ ներում։ Եվ ասում եմ անկախ ամեն ինչից, իհարկե ես շատ հաճույք եմ ստանում գեղարվեստական ղեկավար լինելուց, ոչ թե դա տնօրենի գործ չի, ես իսկապես չեմ կարող տնօրենի գործ անել եւ դա ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Գեղարվեստական ղեկավար, որովհետեւ ասում էին, այն Արինեին կկործնենք որպես, չգիտեմ, ինչ վարչարարական գործ է անում, բայց դա վարչարարություն չի, դա բացա, դա ընդամենը, այ ես տարիների ընթացքում ինչքան պիեսներ գիտեմ, ինչեր եմ կուտակել, որ տեսնում եմ, որ անտեղյակ են ուսանողները, թատերական աշխարհը, որովհետեւ պարզապես այդ կապի հնարավորությունը չկա։ Ես ունեի այդ կապի հնարավորությունը եւ ունեմ այդ միլիոնանոց պիեսները ժամանակակից, ունեմ այսօրվա շատ-շատ բաներ, որ շատ կուզեի փոխանցել եւ այս գեղարվեստական ղեկավար լինել, այսինքն միջոց է, որպեսզի ես կարողանամ դա ներկայացնել, գոնե ասել, որ այսպես էլ կարելի է։ Միևնույն է, ես իմ դերասանուհու կոչումը ոչինչի հետ չեմ փոխի, որովհետեւ դա ամենամեծ հաճույքն է եւ իսկապես անկեղծ լինել բեմում ու տեսնել ինչպես է հանդիսատեսը քեզ հետ գալիս, չգիտեմ, դա մի մեծ միսիա է, որ տրվում է մարդուն եւ դա ամենամեծ հաճույքն է, անկախ ռեժիսորի հաճույքից, անկախ գեղարվեստական ղեկավարի հաճույքից։ Ներկայացումից հետո ինչպես ես լցնում այդ դատարկություն, չասեմ, այդ էներգետիկ վակումը, որովհետեւ տալիս ես, նորից պիտի լցվի։ Չէ, վակում էլ չի առաջանում, առաջանում էր։ Հիմա լցվում եմ հանդիսատեսի լցվածությամբ եւ շատ ուրախանում եմ, որ տեսնում եմ, որ իսկապես են հավանել, որ տեսնում եմ, որ այսինքն մրցանակը տվեցին, բայց պապաս միշտ ասում էր, որ ես ասում եմ, պապա, ախր արվեստը այնպես է, որ մեկը կարող է հավանել, մեկը չի, ասում էր, չէ, միևնույնը, կարելի այնքան լավը լինել, որ միանշանակ բոլորին դուր գա։ Իհարկե լինում են ներկայացումներ, որ դու գիտես, որ շատ եզակի հանդիսատես կհասկանա, բայց դա պետք է ստեղծվի, որ կամաց-կամաց այդ եզակին շատանա։ Լայնեի մասին այնքան շատ բան կա ասելու։ Ընդհանրապես դերասանը միշտ պետք է լինի ոգեշնչման մեջ, դերասանը երբեք չպետք է լինի հիասթափված, հոգնած, անտրամադիր, գործին վերաբերվի իբրև գործ, հասկանում եք, Նարինեն միշտ ոգեշնչման մեջ է, միշտ զվարթ է, միշտ պատրաստ աշխատանքի, ես Նարինեին չեմ տեսել հիասթափված, հուսահատված, տխուր ներքնապես, ոչ թե կարող է ինչ-որ բանից տխրի, բայց միշտ պատրաստ է ինչ-որ լավ բաներ անելու եւ անդադար նոր առաջարկներով, անդադար, մեկ-մեկ, ես ասում նայեն եմ, մեկից սկսենք, հասկանանք, ուր ենք հասնում, նոր անցնենք մյուսին, մի երկու րոպեի մեջ այնքան ինֆորմացիա տալիս, էս էլ ենք ուզում անենք, էս էլ, ասում մի րոպե մարսեմ, հասկանանք ինչ ա ուզածդ, շատ լավ, ասում այդ մասով ես էլ եմ մտածել, կամ եւ այլ եւ այլ, այսինքն շատ ծրագրեր կան, շատ բան կա իրա մեջ, շատ բան անելու մեծ մղում, եւ սա շատ կարեւոր բան է, շատ կարեւոր, այսօր Հայաստանում ընդհանրապես թատերական աշխարհում այս տեսակի կարիքը միշտ զգացվում է։ Ես իմ կյանքում լավ դերասանուհիների շատ եմ տեսել, լավ դերասանուհիների հետ աշխատել եմ, դերասանուհիների հենց, բայց Նարինեն բացառիկ դերասանուհի է, որպես դերասանուհի ծով հմայք,
անսահման հմայք, գրավչություն, բեմական, ես հիանում եմ որպես խաղընկեր, երկու ներկայացում նաև աշխատել եմ որպես դերասան իր հետ, ինքը ռեժիսոր, ես դերասան, այդտեղ մի քիչ բարդությունների եմ հանդիպել, եւ հասկացել եմ, որ ոչ թե դժվար է իր հետ աշխատել որպես ռեժիսորի, չէ, այլ մղումները, ձգտումները իր գուցե ինձ համար եղել են մի քիչ ուրիշ տեղ, ստանդարտից դուրս, եւ ես սովոր չեմ եղել այդ ստանդարտներին, իր ստանդարտներին, ստանդարտներից դուրս էլ ստանդարտներ կան փաստորեն, ինձ համար մի քիչ բարդ է եղել, մանավանդ մենք լյուբով ներկայացումը, մի քիչ դժվարությամբ, ես որպես դերասան դժվար էի ենթարկվում, բայց այդ ամեն ինչը անցավ, եւ հիմա ես որ հիշում եմ, Երանի եմ տալիս այդ օրերը։ Մի ամսյակ է թատրոնից մի փոքր այս կողմ մենք շեղվենք, ինչպեսին ես դու Եվայի համար։ Ես շատ ուրախ եմ, որ Եվան անկախ նրանից, թե ես գուցե ի տարբերություն մյուս մայրերի այդքան ժամանակ չեմ կարողանում դրամադրել, բայց եթե իրար հետ ենք, մենք անպայման միասին ամեն ինչ ենք անում, այսինքն խաղում ենք եւ այլն, եւ նույնիսկ պատկերացնում եմ ինչ լավ խաղանք էր այստեղ Սան Պետերբուրգ։ Հա, ընդ որում ես դե գիտեմ, որ երեխեք մեկ-մեկ սիրում են, թե ընդ որ վատ բառ ասել ու հետո շատ ուրախանալ, հետո ես էլ Եվայի հետ այդ վատ բառերը ասում եմ ու մենք տենց ուրախանում ենք, պապան մեզ վրա ճղայնանում, բայց ես գիտեմ, որ մեր նույնը դա երեխայի մեջ կա ու ասում եմ ավելի լավ իմանա, որ մաման հետ ընկեր է, կան մենակ զգա իրը, տենց ու շատ-շատ ուրախանում ենք իհարկե, ես անընդհատ փորձում եմ այդ կապվածությունը թուլացնել, որ ինքը միշտ անհատ մնա, այսինքն ես չպարտադրեմ իմ ճաշակը, իմ մասնագիտությունը, իմ մոտեցումը, բայց անկախ ամեն ինչից ինքը ինձ հարոս է տեսնում եւ ես դեռ շատ ուրախ եմ, չգիտեմ դա ինչքան կտևի, գուցե մի պահ գա, գիտեմ, ծնողական հարաբերությունները, բայց հիմա շատ երջանիկ եմ որպես մայր։ Ծանոթացել եմ թատրոնում ու հենց առաջի հայացքից էլ սիրարվել եմ, հետո պարզվեց, որ ինքն էլ է շատ սիրում ու երկար ուզիք տասնը քանի տարիներ հետո ունեցանք բալիկ, որ շատ սիրում ենք, ունենք ներկայացումներ, որոնցում երկուսով ենք խաղում եւ այդ ներկայացումներով շրջում ենք աշխարհով մեկ, շատ հետաքրքիր է անցնում կյանքը իր հետ, շատ պոզիտիվ է ինքը։ Կինոն չի խանդում այս ընթացքում։ Հիմա էլ եմ ֆիլմի նկարահանումների մեջ, ընդ որում ես համաձայնեցի, դա մանկական ֆիլմ է եւ համաձայնեցի մի շարք պատճառներով, նախ որովհետեւ մանկական ֆիլմ էր եւ որքան կարելի է ողոքել, որ մենք չունենք լավ մանկական ֆիլմ, ի վերջո կարելի է պարզապես մասնակցել, ընդ որում ստեղծագործական խումբը ամեն ինչի պատրաստ էր, որ ես խաղայի, եւ ես հասկանում եմ, որ եթե իրենք ինձ գնահատում են եւ ուզում են իրենց հետ լինեմ, ես էլ պետք է իրենց գնահատեմ եւ փորձենք ֆիլմը լավը դարձնել, այսինքն որ լավ ֆիլմ ծնվի։ Հիմա այդ ֆիլմի նկարահանումների եմ եւ նաեւ պլյուս այդտեղ խաղում եմ բացասական դեր եւ քանի որ ինձ ֆիլմերում միշտ այսպես հերոս ու հիզող կերպար են տալիս, իրականում մի քիչ ինձ դուր եկա բացասական լինել վատ տնօրեն մանկատա, հա, այնպես որ եւ ինձ համար էքսպերիմենտ եւ միաժամանակ ամեն ինչ անում ենք, որ լավ մանկական ֆիլմ ստացվի։ Երբ կլինի էկրաններին? Էկրաններին մյուս դեկտեմբերին կսկսվեն ցուցադրությունները, նաեւ այս ամռանը նկարահանվել ենք Արցախում ֆրանսիական ֆիլմեր, որը մեր օդանավակայանի մասին է Արցախի, որովհետև այդտեղ մի աբսուրդ կա իհարկե կապված այդ օդանավակայանի հետ, որը ստեղծված է եւ չի աշխատում, եւ ամեն օր աշխատողները գալիս են, հավաքարարը մաքրում է, ամեն օր այդ նշանները պատրաստ են թռիչքի, դա այնքան էր հետաքրքրել ֆրանսիացիներին, չեք պատկերացնում, եւ ես այնտեղ ֆրանսիական կոմեդիայի ժանրից խաղում եմ լրագրող Արցախի հեռուստատեսության, որը գալիս է ռեպորտաժ անելու եւ իհարկե ֆրանսերեն լեզվով է ինքանում։
մենք Արման Նավասարդյանը, Դավիթ Հակոբյանը, ես, այսինքն իրականում համազգայինի դերասանները, այդ ֆրանսիական կաստինգի մեջ մտան համազգայինի դերասանները, եւ մենք բոլորս Արմանը անգլերեն, ես ու պարոն Հակոբյանը ֆրանսերենով խաղացինք այդ ֆիլմը։ Հիմա ասում են, որ արդեն մոնտաժել են եւ շատ գեղեցիկ ֆիլմ է ստացվել։ Թատրոնի միջազգային օրվա ընթառաջ կանանց մի ամիս եւ Արցախի թատրոն ամբողջացնենք։ Հետաքրքիր է, որ ինչքան մեծացել եմ, այնքան ավելի մեկ է դա, մի ամբողջականություն է դարձել, այսինքն ինձ համար, երբ ասում եմ Արցախ, դա այսպես պարզապես այդ հողը չի, որը ես ամիսը մեկ անգամ անպայման գնում եմ, այն այստեղ է, ամբողջականի մեջ է, դա ես եմ, ինչպես նաև Հայաստանը, դա ես եմ, այսինքն դա ինձ համար երկուսը մի են, հայրենիք է, հայրենիք, եւ նույնիսկ հայրենիքն էլ աշխարհն է, ուզում եմ ասել, չեմ կարողանում ձևակերպել, բայց այլևս անջատ չի ոչինչի մեջ, հենց դա է խնդիրը, որ ես ապշում եմ, որ ես արդեն չեմ ընկալում, երբ մարդիկ անջատում են, երբ անջատ ընկալում են ինչ-որ բաները, ես ինձ թվում է, մենք պիտի մեր հոգիները մեծացնենք ու հասկանանք, որ այդ մենք ենք, եւ ես, երբ աշխարհում պատմում եմ Արցախի մասին, ես ներկայացման կես Արցախի բարբարով եմ պատմում, հենց Մոսկվայում, հենց Գերմանիայում, Գիլում, եւ բոլորը հիացած էին այդ լեզվով, եւ այնքան շնորհակալ էին, որ հնչում էր դա, եւ ինձ համար այնքան օրգանական է, եւ եթե ես ասում եմ, եւ եթե ես պատանի հասակում փախչում էի, որովհետեւ ուզում էի շատ եվրոպական լինել, հիմա ես հասկանում եմ, որ ես դրանով եմ Եվրոպա, դրանով եմ հյուրատեսակ եւ դրանով եմ Եվրոպայում, որ ասում են, դու ով ես, արժեքային ես, շատ շատ, եւ դա հենց իմ արմատների շնորհիվ, դա իմ տեսակի շնորհիվ, որը ես չեմ դարձնում մատի փաթաթեն, ես չեմ դարձնում հայրենիք, հայրենասիրություն չեմ խոսում, դա ես պարզապես դա եմ, հենց դա է խնդիրը, որ կարծում եմ մենք պիտի մի քիչ լայնացնենք մեզ, մեր հոգիները, եւ լինենք մեր արմատը, այդ դեպքում մենք կլինենք աշխարհի մի մասը առանց գոռալու այդ մասին։ Համազգայինի առաջարկած գեղարվեստական ճաշակի պահանջով ենք այսօր այստեղ։ Թատրոնի միջազգային օրվա առիթով է նաև մեր հանդիպումը։ Եթե կա հնարավորություն, թատրոնի միջազգային օրը գնացեք անպայման ներկայացում դիտելու, տոն պարգևեք։ Ինքներդ ձեզ։